Աշխարհի միասնության խնդիրը պետք է դիտարկել բոլորովին այլ տեսանկյունից։ Հայտնի է, որ տիեզերքում յուրաքանչյուր երևույթ պատճառահետևանքային կապերով կապված է այլ երևույթների հետ։ Բայց մենք կարող ենք այդ կապերը հաստատել միայն նմանատիպ կարգի երևույթների միջև, մինչդեռ տարասեռ երևույթների միջև կապ չենք տեսնում։ Այսպիսով նյութի կառուցվածքի օրենքները կապ չունեն կյանքի ծագման օրենքների հետ, և վերջիներս ոչ մի կերպ կապված չեն սոցիոլոգիայի կամ լեզվաբանության ոլորտում հաստատված օրենքների հետ։ Արդյոք սա նշանակում է, որ աշխարհի բոլոր երևույթներն իսկապես զարգանում են միայն իրենց հատուկ ներքին օրենքներով, թե դրանց տարանջատումը արհեստական է և առկա է միայն մեր գլխում։ Աշխարհը կարելի է միասնական համարել միայն այն դեպքում, եթե գտնվի նրա համար ընդհանուր որոշակի հիմնական սկզբունք, մի տեսակ մեխանիզմ, որով վերահսկում են տիեզերքի բոլոր գործընթացները։ Եթե այսպիսի սկզբունք լինի, տիեզերքում տեղի ունեցող բոլոր գործընթացները կենթարկվեն դրան, և այդ դեպքում նրանց միջև կապը գոյություն ունի։ Եթե նման սկզբունք չկա, ապա աշխարհը բաղկացած է ինքնավար, միմյանց հետ չկապված փակ համակարգերից։ Հետևաբար որոշելու համար, թե արդյոք տարասեռ երևույթները կապված են, անհրաժեշտ է գտնել այս միակ սկզբունքը և դրա հիման վրա կառուցել տիեզերքի կենսունակ մոդել։ Ճիշտ է, այստեղ պետք է տեղյակ լինել, որ այս խնդիրը լուծելու համար մեզ անհրաժեշտ կլինի շեղվել գիտության մեջ ընդունված որոշ դոգմաներից։ Նախ մեկ հիմնական սկզբունքի հայեցակարգի ներդրումը լիովին փոխում է պատճառի և հետևանքի հարաբերությունը։ Ցանկացած երևույթի պատճառը դրան նախորդող մեկ այլ երևույթ չի, ինչպես ընդունված է գիտության մեջ, որը դավանում է պատճառահետևանքային հարաբերությունների մեթոդը, այլ այն է մեկ հիմնական սկզբունք։ Եվ երկրորդ, մեկ հիմնական սկզբունքի ճանաչումը ինքնաբերաբար նշանակում է ճանաչում այն բանի, ինչ մենք անվանում ենք բացարձակ։ Ի վերջո, եթե տիեզերքի բոլոր երևույթներն ունեն մեկ պատճառ, ապա պետք է լինի նաև կենտրոն, որտեղից գործում է այդ պատճառը։ Ավելին, այս կենտրոնը կարող է լինել միայն արտաքին տիեզերքի հետ կապված, քանի որ այն պետք է էներգիա ապահովի այն նույն հիմնական սկզբունքի համար, որը կազմում է այն։